Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում է իր հայրենանպաստ գործունեությունը։ Հերթական բարեգործությունն ուղղված է տեսողական խնդիրներ ունեցողների կրթական հաստատություններին։ Լեհաստանում պատվիրված 14 անուն Braille դիդակտիկ նյութեր այլևս պատկանում են Հայաստանում տեսողական խնդիրներ ունեցողներին։ Նյութերի տեսականին և քանակը որոշվել են նշյալ կրթօջախների կողմից ներկայացված պահանջարկի հիման վրա, ինչպես նշեց ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար Արտակ Ճաղարյանը։ Կարապետյանների ընտանիքի մշտական ուշադրության կենտրոնում են բոլոր ոլորտները, որտեղ իրապես առկա է աջակցության անհրաժեշտություն։ Բնականաբար առավել խոցելի խմբերին աջակցությունը շարունակական բնույթ է կրում։ Սա բացառիկ դեպքերից էր, որը ընդգրկուն էր և ընդգրկում էր բոլոր մեր այդ տեսողական խանգարումներ ունեցող հատուկ կրթական հաստատությունները։ Տաշիր բարեգործական հիմնադրամի Կարապետյանների ընտանիքի համար չափազանց կարևոր է ընտրել այն թիրախային խմբերը և իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնց անհրաժեշտությունը այսօր իսկապես կա։ Ընդ որում, եթե դուք արդեն նկատում եք, բոլոր մեր ծրագրերը որպես կանոն առաջարկները գալիս են տեղից, կոնկրետ կազմակերպություններից, նույնը նաև այս դեպքում։ Ուրեմն տարբեր բնույթին, օրինակ սա, այս նմուշը, որ դա տեսնում եք, սա ասենք փողոցի մակետա ներկայացված, նա ինչ նպատակի համար կարող է ծառայի, ասենք տեսողական խնդիրներ ունեցող մարդիկ սովորում են, անհրաժեշտություն է դա, որպես ցանկացած երկրում կա, դա սպիտակ ձեռնափայտի օգնությամբ ինքնուրույն հնարավորին չափով ինքնուրույն տեղաշարժվելը։ Իսկ որպեսզի նա տեսողական խնդիր ունեցող մարդը կարողանա սպիտակ ձեռնափայտից օգտվել, ինքնուրույն տեղաշարժվել, պետք է ասենք համապատասխան մասնակետներ, որտեղ դա երկարատև ուսումնական պրոցես է։ Հաշվի է առնվել ֆիզիոլոգիական խնդիրներ ունեցողների հասարակության լիիրավ անդամ զգալու նրանց կրթության, ապա և համապատասխան աշխատանք ունենալու համար բավարար պայմաններ ստեղծելու ցանկությունը, ասվում է հիմնադրամի հաղորդագրության մեջ։ Ծրագիրն իրականացվել է հանգրվան հասարակական կազմակերպության աջակցությամբ։ Այս նյութերը ոչ միայն դպրոցահասակ երեխաների համար են, այլև կյանքի տարբեր փուլերում տեսողությունը կորցրած անձանց, որոնց համար իրականացվում են տարբեր կրթական ծրագրեր։ Անկախությունից հետո ուսումնական և մեթոդական համապատասխան նյութեր Հայաստանում կառույցները հայթայթում են մեծ դժվարությամբ և նման նվիրատվությունը զգալի օժանդակություն է։ Այս անհրաժեշտությունը անտարբեր չթողեց Կարապետյան եղբայրներին։ Նյութերը ստացած հաստատությունների ղեկավարները նշել են, որ մասնավոր հատվածի ցանկացած աջակցություն անգնահատելի է տեսողական խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Ֆորտնալոռու մարզային հեռուստաընկերություն, Մոլորակ։